անապատը խորհրդանշում է մեր կյանքի դժվարությունները, մեր կյանքի նեղությունները, ճշումները, մեր կյանքի գորշ կողմերը, բայց ասում եմ վստահ, որ անապատում այն օրհնություն կա։ Անապատը նաև օրհնության վայր է, անապատը նաև մեծ ձեռբերումների վայր է։ Ու եկեք տեսնենք ըստ Սուրբ գրքի, թե ինչ օրհնություններ կան անապատում, եւ մենք ինչպես կարող ենք անցնել անապատը, ու ինչու համար առհասարակ պետք է անցնել անապատը, ինչու համար է, որ մեր կյանքում անապատ է հանդիպում, ինչու համար է, որ մեր կյանքում նեղություններ եւ դժվարություններ են հանդիպում։ Ղուկաս ավետարան 3-րդ գլուխ, առաջինից մինչեւ 3-րդ խոսքերը կկարդամ։ Տիբերիոս կայսեր տերության 15-րդ տարում Պոնտացի Պիլատոսի Հրեաստանի վրա կուսակալության ժամանակին եւ Հերոդեսի Գալիլեայի վրա չորրորդապետության ժամանակին եւ նրա եղբայր Փիլիպոսի Իտուրացիների եւ Տրախոնացիների երկրի վրա չորրորդապետության ժամանակին եւ Լուսիանիայի Ավելացիների վրա չորրորդապետության ժամանակին Անանիայի եւ Կայապայի քահանայապետության օրերում Աստծո խոսքը եղավ Զաքարիայի որդի Հովանեսին անապատումը։ Եվ նա եկավ Հորդանանի ամեն կողմերը, ապաշխարության մկրտությունը քարոզելով մեղքերի թողության համար։ Աստծո խոսքը գրում է, որ այս մարդկանց տիրակալության ժամանակ, ղեկավարության, իշխանության ժամանակ Աստծո խոսքը եղավ Զաքարիայի որդի Հովանեսին եւ որտեղ անապատում։ Ամեն։ Ինչ է նշանակում սա։ Սա նշանակում է, որ Աստված խոսում է անապատում։ Սա նշանակում է, որ անապատում Աստծո խոսքը։ Եվ սա անապատի օրհնություններից մեկն է։ Սա նշանակում է, որ անապատում Աստծո ներկայություն կա։ Եվ անապատում Աստված մարդուն մենակ չի թողնում։ Անապատում Աստծո պատգամ կա, որ մարդը կարող է ստանալ եւ գնա դեպի աշխարհ, գնա դեպի մարդկանց, գնա դեպի մեկ այն անապատ եւ քարոզի այն պատգամը, որ ինքը անապատում ստացել է Աստծոց։ Հովանես Մկրտիչը հենց այսպես արեց։ Անապատում ինքը Աստծոց պատգամ ստացավ։ Նա անապատում մենակ չէ։ Ինքը անապատից գնաց մեկ այլ անապատ, Մաթեոսը 3-րդ գլխի հենց առաջին ու երկու խոսքերի մեջ գրում է, որ այդ օրերում Հիսուսը Հովանեսը Մկրտիչը եկավ եւ քարոզում է Հրեաստանի անապատումը։ Հովանեսը մեկ անապատից գնաց մեկ այլ անապատ, Աստծո պատգամով քարոզում է եւ ասում. «Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի արքայությունը մոտեցել է»։ Հովանեսը անապատում ստացավ երկնքի արքայության եւ ապաշխարության մկրտությունը, որպեսզի գնա մարդկանց խոսի, մարդկանց քարոզի եւ մարդիկ այդ պատգամին հավատալով, այդ պատգամ ընդունելով դառնան դեպի Աստուն եւ ունենան փրկություն ու հավիտենական կյանք։ Անապատում Աստծո վերահսկում կա։ Անկախ դժվարությունների ուժգնությունից, անկախ դիվային ճշումների ազդեցությունից, ուժգնությունից, անկախ նրանից, թե նեղությունների ինչ տեսակի են, ինչ բնույթի են, կյանքի որ ոլորտում են, ոլորտին են վերաբերվում, ոչ մի բանը Աստծո վերահսկումից դուրս չի։ Եվ մենք դա շատ լավ տեսնում ենք նաև Հիսուս Քրիստոսի կյանքում։ Աստծո խոսքը գրում է հենց Ղուկաս 4-րդ գլուխ առաջին խոսքից, Մաթեոսը 4-րդ գլխի հենց առաջին խոսքից գրում է, որ Հիսուսը հոգիցը տարվեցավ անապատ։ Գիտեք, Հիսուսի անապատ անցնելը կամ անապատի փորձությունը անցնելը սկսվել Սուրբ Հոգով, Աստծո ներկայությունով, ավարտվել Սուրբ Հոգով, Աստծո ներկայությունով, հրեշտակների ծառայությունով։ Սուրբ Հոգին էր հրամայել հրեշտակներին, որ հրեշտակները գան ծառայեն Հիսուսին։ Երբ որ Հիսուսը արդեն Հորդանանից մկրտված, Սուրբ Հոգով լցված վերադառնում է, գրում է հենց Ղուկասը, որ Սուրբ Հոգով լցված հոգուցը տարվեցավ անապատ, ինչի համար, որպեսզի փորձվի Սատանայից։ Եվ նա 40 օր գտնվեց անապատում։ Ու գիտեք ինչ եղավ։ Նրա անապատի փորձությունը ընթացավ Սուրբ Հոգով, ներգործությունով եւ ազդեցությունով։
어느 보통 맹역 죄 수포 김때 옥 이래 너래래 모츠를 어느 봇 앤눈 때려 어느 보통에 엄매 포르투치안 정원아 수포 김에 볼 내란 기셨으므에 더니안 포르투치안 아마 바다스칸 대 히수스 인치 피디 아시게 인치 패스피디 바르기 예 히수스 հնազանդելով իրեն անապատ տանող տիրոջը եւ իրեն անապատում առաջնորդող տիրոջը Սուրբ Օգուն կարողացավ ինքը հաղթանակած դուրս գալ անապատը, անցնել անապատով եւ չմնալ անապատի մեջ, ու ինքը անապատից դուրս եկավ Սուրբ Օգու զորությամբ, Սուրբ Օգու ուղեցությունով, զորությունով լցված, մենք ամեն մեկս անցնում ենք ինչ որ դժվարություններով եւ նեղություններով։ Մի լավ լուրն եմ ասելու, մենք մենակ չենք անապատի մեջ, Աստված մեզ չի թողնում նեղությունների եւ դժվարությունների մեջ մենակ, նա վերահսկում է ամեն բան, եւ ասեմ ավելի, Աստված մեզ համար նույնպես պատգամ ունի, եւ մեզ համար, որ ինքներս այդ պատգամը ընդունենք, զորանանք եւ նաեւ պատգամ վերցնենք ու գնանք դեպի ուրիշ մարդկանց, փոխանցենք նաեւ նրանց, թե Աստված մեզ ինչ է ասել իրենց համար։ Պարզապես մեզ մնում է, որ մենք անապատն անցնենք Աստծո հետ միասին, անապատն անցնենք Աստծո հետ զորավոր անկախտելի փոխհարաբերություն ունենալով, սպասենք Տիրոջ խոսքին եւ անապատում ունենանք նրա առաջնորդությունը, ինչպես որ Հիսուսը ունեցավ նրա առաջնորդությունը։ Ամեն, թող Աստված մեզ ավելի լցնի, զորացնի եւ իմաստություն տա, որպեսզի իմանան, թե մենք անապատում ինչպես է պետք վարվենք։ Ու կարևորագույն բաներից մեկը, նեղությունների դժվարությունների ժամանակ լինենք հնազանդ Աստծո։ Ինչ որ մեզ կասի, ինչ որ դա կլինի, չգիտեմ, լինենք հնազանդ, որովհետև հնազանդությունը մեր հաղթանակի գրավականն է։ Ինչպես որ Հիսուսը հնազանդվեց ու հաղթեց, չէ՞, Հիսուսի հնազանդությունը հաղթող հնազանդություն է։ Նույնպես է մեզ պետք է, որ անապատում լինենք, թե Աստծո հետ մշտական փոխհարաբերության մեջ եւ թե հնազանդ նրան։ Ամեն։ Դատելով Հովհաննես Մկրտչի եւ Հիսուսի անապատով անցնելու փորձառությունից, մի բան եմ հասկանում կամ կարելի է եզրակացնել, որ մեծ ու գերբնական ծառայություններ սկսվում են անապատից հետո։ Անապատի փունը հաղթահարելուց հետո։ Ու երկուսի կյանքում էլ տեսնում ենք, մինչև իրանք չմտան անապատ, մինչև չանցան անապատով, մինչև հաղթանակ չտարան անապատում, իրենք չմտան իրենց կոչման մեջ, իրենք չմտան իրենց ծառայության մեջ, եւ հենց Աստծուց չարձակվեցին իրենց կոչման մեջ, որի համար իրենք նախապես մարգարեական խոսք ունեին։ Հովհաննես Մկրտչի համար մարգարեական խոսք այն, որպես կանչողի ձայն անապատում, որ պիտի իրենից հետո եկող Տիրոջ Հիսուս Քրիստոսի ճանապարհները պատրաստի, շավիղները ուղի, մարդկանց սրտերը դարձին դեպի Տիրոջը, իսկ Հիսուսի համար էլ կար մարգարեական խոսք, որպես Մեսիա, որպես ազգերի փրկիչ, եւ երկուսն էլ մտան իրենց կոչման եւ ծառայության մեջ այն ժամանակ, երբ որ անցան անապատի փորձությունը եւ հաղթանակած դուրս եկան այնտեղից։ Գիտեք, մեր անգամ մեր կյանքի փորձառությունից նկատած կլինեք, երբ որ ինչ-որ դժվարության ու նեղության միջով ենք անցնում, ու երբ որ դա կարողանում ենք Աստծո հաղթահարած դուրս գալ, մենք տեսնում ենք, որ ավելի զորացած ենք, մենք ասում ենք, որ հոգևոր ոլորտում մի ուրիշ մակարդակ ենք տեղափոխում, մի ուրիշ հոգու մեջ ենք մտնում ու ավելի արդյունավետ ենք ծառայում, մեր ծառայությունը անգամ առաջվա պես չի լինում։ Ամեն։ Ուղղակի մենք կարիք ունենք անապատով անցնելու ժամանակ ու շատիր լինել Տիրոջը, մեր սիրտը բաց, պատրաստ Տիրոջ համար եւ մեր ականջը բաց նրա ձայնի համար լսելու, եւ շատ կարեւոր է նաեւ ըմբռնելու, թե Տերը մեզ ինչ է ասում եւ ինչ է մեզ պետք անել, թե այդ պահին եւ թե բերանից հետո։ Խոսման երկիր հայերին տված խոսման մեջ մտել է Իսրայել ազգի նոր սերունդը, այսինքն այն սերունդը, որը ծնվել էր անապատում։ Սա ինչ որ բան ասում է ինձ ու քեզ, այն սերունդը, որը ծնվել էր անապատում, ինչ է նշանակում սա, որ անապատում է կարելի է սերունդ տալ, պտուղ տալ, որ
ոչ միայն անապատը հաղթանակած անցնել, կամ հազիվ գոյատևել ու չկնել, այլ անապատում կարելի է նաև սերուն տալ, պտուղ տալ, և սա անապատի օրհնություններից է։ Ու ինչու ոչ, ես այսպես եմ մտածում, ինչու ոչ, եթե Աստված էլ անապատում ներկա է, Աստված անապատում է ներկա է, ինքը նաև անապատի Աստված է, և Աստծո օրհնելով է, որ պտուղ է լինում, որ սերուն է լինում, որ հաջողություն և օրհնություն է լինում, պարզապես մտնում է, որ մենք հավատարիմ լինենք օրհնող Աստծուն։ Աստված թույլ է տալիս մեզ անցնենք անապատով նաև, որպեսզի կարողանանք Սուրբ Հոգով առաջնորդվել և սովորենք ապավինել նրան, նրա հոգածությանն ու առաջնորդությանը, ոչ թե ինքներս մեզ կամ մեկ ուրիշներից սպասենք հոգածություն կամ կարիքի բավարարում։ Նաև Աստված մեզ թույլ է տալիս անցնենք անապատում, որպեսզի սովորենք Սուրբ Հոգուն արձակել, որպեսզի սովորենք Սուրբ Հոգուն արձակել, թե Սուրբ Հոգին ինչ է ուզում անի մեր միջոցով, ինչ է ուզում ասի մեզ և ինչ ուղղությունով է տանում ես։ Հետևաբար, եկեք անցնենք մեր անապատը, մեզ հանդիպած կենքի դժվարությունները, նեղությունները, Աստծո հետ և պատվով։ Աստված, երբ որ մեզ մցում է անապատ, ինքը տալիս է ելքը և գիտի, որ ես ու դու հաղթելու եք անապատում։